Եվ իմ տեքստում էլ դա դարձան գրել, մտա պահոցնի, որ կանանց համար տամատիկ ավելի հեշտ է համաձայնվում, եւ կանանց այս նազիկ մորքում։ Եթե քեզ լուսանկարես արել եմ, հետո իմացել եմ, որ հետևի նստած իր աղջիկն ավ իրանք էս ընթացքում ուժեղ կոնֆլիկտ է ունեցել։ Եվ դա հետո էս նայեց լուսանկար հասկացա, որ իզուր չի։ Հա, այս Գարեգինն է, այս այն շրջան է, որ արդեն ուղղակի մարդաստանում բերում էին։ Մի խոսքով, ինչ է ուզում ասի, հա, տղամարդկանց, տղամարդկ ավելի հեշտ էին համաձայնվում, բայց տղամարդիկ են սիրում լուսանկարվել, ուղղակի դա թաքցնում են։ Իսկ կանացավոր դա ավելի շատ ծես է, քան լուսանկարվել։ Ինքը տուրիստական ճյուղագետ սպայում էր աշխատում այս աղջիկը, սպանները չեմ հիշում, բայց ինչ-որ հայտնի մարդերեսի, կարծեմ Սահակյան։ Դες պատահական, օնլայն կանչելով գնացել եմ իրանց եմ վերցրել։ Հա, հա։ Ինքը լրագրող էր, բայց չէի ճանաչում։ Հա, ինչ է ուզում ասել, շարունակեմ, ինձ համար ինչ տես անի, չմիշտ կարևորը, որ այդ ընթացքում, որ դու մարդուն տանում ես, այդ անթատ վարորդը կոնտակտունի հայլի միջից, ով կշումը գիտի, նաև նստացի հետ, նաև խնդիրն է ներ, որ այդ ընթացքում, որ դու մարդուն տեղափոխում ես, մի տեսակ իր հույզերը, կարող հեռախոսակ խոսակցությունները, իմ հետ խոսակցությունները, ոնց որ իմ հետ եւ ֆոտոյում եմ դափորձել, այդ կտորը կյանքի մնում է իմ հետ, այդ մեքենայի խցիկում, այդ կյանքի ապրած այդ շրջանը։ Ինձ համար ցանում էր կարևոր։ Սա արդեն 23 թիվա, բայց տարվա սկիզբ։ Այս մետարքիր պատմությունը, սա իմ առաջի թե երկրորդ պատվերն էր, նույնիսկ հիշում եմ որտեղից որտեղ եմ տարել, սա Կվարտալից դեպի Ամանը է տարել, որ մի քիչ խոսացին դեզդեն, հետո ասեցի ուզում եմ ձեզ լուսանկարել, ասեցին կլինի դիմակները հագնել, իսկ ես դրի ոչ դիմակներ են լինելու, տես նապաստակի կամ գայլի, ինչ-որ մասկարա են լինում, բայց որ հատկան ես այս պահին ես ծիծաղում եմ նկարելուց եւ խոսում որ ձեռքեր չդողամ ծիծաղի ընթացքում։ Սիտուացիայի վրա մտածում որ մեքենայի կմանա այս ինչա, բայց շատ տենց այն կողմում դրի ոչ մի բան։ Ամայքի։ Չէ, տղան ես։ 20 տարեկան։ Ես սա եւ միսը որ ուզում եմ ցույց տամ, դա ես որ ամշտեղ խոսած, համ հեշտ է խոսել, համ ծանր է խոսել, որտեղ մերն է հեշտ է, դես ավել անձնականա, ես գնացել եմ պատերազ, լուսանկարել եմ, վավերագրել եմ, հետո դրանից հետո վերադարձել եմ, արդեն այն շրջանը, որ գյուղերը հանձնում էին, այդ ենք վավերագրել, շրջել, պտտվել, դրանից հետո մոտ առաջացա մտքեր, որ զովացների մայրերի նկարել այդ կորուստը, դրանից հետո ծնվեց մի այլ գաղափար, որտեղ որ թեմայի մեջ մտնում ես այլ հանգամանքներ միայն գալի, ու ես այդ շատ մարդաստաներ գնալով, զրույցելով, լսելով, իսկ ասեմ ձեզ, եթե նույնիսկ չի հրապարակվում, այդ մարդկանց տուն գնալը եւ միայն լսելը, ահագին չէ, բայց ինչ-որ բանով իրանց օգնում է, որտեղ շատերի տուն գնացի չեմ հրապարակել, կամ մյուս չի եղել, բայց ես կարևորել եմ, դե տենց հեշտ չի, բայց իմ հեշտ չլինելը դա ոչ մի բան չի նշանակում, որտեղ այդ մարդկանց ավելի դժվար է, անհամատ, որտեղ օրինակ ես մի անգամ Ստեփանակերտում մի տնաշտուն գնացի, որը ասեց, հետո շատ կարևոր է, որ պատերազմից անմիջապես չէ, ինչ-որ ժամանակ անցեց, հետո է սկսել շրջել, և ինքը ասում էր, որ առաջի անգամ է թույլ տալի, որ տունը լրագրող մտնեմ, ես լրագրողի հետ էի, ժամանակ մենակ չէր, հիմնականը մենակ եմ եղել, ինքը ասում էր, որ ես միշտ կյանքում շատ ուրախ մարդ եմ եղել, սրտաբաց, ծնունդներ, հարսանիքներ,
ու այդ դեպքից հետո բարձրաձակապես տանից դուրս չէր գալի։ Ստի ինչ խնդիր եմ ես տեսնում, ես բացեմ այդ որ պարզ է հոգեբանները քիչ են չեն հերիքացնում այդ կարիքը կա, բայց ասես մի հատ կարևոր բան կա, որ այդ մայրերի մի մասը ես երկու մաս եմ բաժանում, մի մասը որ սկսում է ակտիվ աշխատել, իրանց հարազատների բարեկամների հետ չի շփվում, այլ նրանց որ կորցրել են, ասես թիմեր են ստեղծում, գործնություն են ծավալում, այդ իրանց օգնում է այդ վիճակից դուրս գալու։ Բայց կան մայրեր, որ հնարավորություն ունեն հատկապես գյուղական շրջաններում, հատկապես Արցախում, ոչ թե քնակերտի մայրը առաջ անգամ թույլ դուրս գնամ, իր այդ զրուցեմ, խոսեմ, այս իրա որդուն է, եւ այս են առարկաներն են, որ զոհվածից հետո տալիս են զինվորի գրպանից մնացած առարկաներն են, ես առանձին շարք եմ արել այդ առարկաներ, եւ հենց շարունակում եմ անել, եւ միսը եւ սա դեռ շարունակում եմ անել, եւ ինչ եմ սա կարևորում, որտեղ դա մի հատ կապա, որը կյանքի վերջի հետ է կապած իր որդու, եւ կարծում եմ, որ մարդը, որ պատերազմի ժամանակ դրվան մի բան պահում է, դա իր համար կարևոր է, չի կարող դա պատահական դրել, կարող է պատահական, բայց այդ պատահական էլ է կարևոր, ես չգիտեմ այս Շարիկն էլ ինչի համար է, բայց այս Շարիկները ևս եղել են։ Սա մարտունու դեպք է, որ մայրը երկու տղաներին էր կորցրել, դեպքերից մեկը, որ ամիսներ 7 ամիս, 8 ամիս հետո են գտել այդ մարմինը, եւ դրա համար էս վիճակում է Թալիշի կողմերը, եղել են դեպքեր, որ առանձին դեպքեր, որ ադրբեջանցի ինչ-որ մի զինվորական ցավակցելով, հասկանալով թույլատրել, որ գնան այդ մարմինը գտնեն, այս դեպքերը լինի հազվադեպ, այս լինում է, եւ սա դրամապանակա կե, ինչի էր սա ինձ ուզում, որ մեջի նկարը ոչ թե զինվոր այն մանկության ժամանակ, այլ զինվորի ընկերուհին է մանկության ժամանակ։ Ընդհանուրը կոպեք, սա Ստեփանակերտում է, չէ, սա Բայքում։ Ես իրանց լուսանկարն եմ, այստեղ ծամունն է կարևոր, սենց ամենապահազի սովորական իրերը, որոնք իսկում է այնտեղ, նեգեսիկ են բանակում ծառայել, ինձ համար այդ բաներ կար, որ շատ կարևոր էր, որտեղի պակասը կացվում էր, քաղցը զինվորի համար շատ կարևոր է, ու զարմանալի չէ, որ կարող շոկոլադն էլ դա վերադարձնել, հեռախոսները շատ արդյունում, հեռախոսները հետո ես սկսեցի հետազոտել, գտնել թե ինչ են վերադարձել, եւ հետո այդ մարդկաստները, որ գնում ես, այդ իրանք սենց անկյուններ ունեն, երբ գիտեք, որտեղ պահպանում են այդ ամբողջ իրերը, ես նայում եմ, որտեղից են վերցնում, հարցնում, ու այդ ոնց է թանգարաններ են, էլի դասավոր մեկի տունը, ու այդ ես պատկերացնում ինչքան դժվար է, որ անդադ դու տան մեջ տեսնում ես, ապրում ես այն իրականության հետ, որը կա։ Սա հակառակորդն է, իսկ կոմից նկարված ձեռքով քարտեզա, քանի որ շրջանները արդեն մերը չեն, այս գաղտնիություն չունի։ Սա լուսանկար էր, որը իր մոտ է հենց, եւ այդ ծակը էս ռումբի հարվածելու վախտ է եղել, իրանց ընտանեկան լուսանկարն էր բանակ գնալուց եթե երևում։ Այս այսենց տուն է գտա, այսենները կանանցից էր, որ տենց արդիկից էր կարծում, Երևան մեր ապրումաբանում, վարձում ապրում, եւ ինքը սենց են մարդկանցից էր, որ ակցի գործնեության մեջ մտավ, ասում ինքը պատմ էր այսան, որ իբ որ ազատ տարինում խանություն էր աշխատում, շապատիրակի ուղակի նստում են տաքսի կամ ինչ-որ մարշուտա, գնում են գյուղեր, արդեն հասցնել գիտի, ընդամենը զովացների տուն ա գնում, բարև ձեզ եկել եմ, իմ տղան, ձեր տղան, ինքը այդ այքի բաներ ասում, այսային մտնել ա իբերենում տպվել, ասում էր, որ մենք հեռանում ենք բարեկամներից, եւ ավելի շատ այն մարդկանց հետ շփվում, որ մենք օրստոն ենք, որտեղ իրար հետ լավ ենք զգում, իսկ իրար հետ ծնունդներ ենք նշում, եւ ինքը ասում էր, որ գյուղերում վիճակը շատ բարդ է, որտեղ մինչեւ հիմա մի 1.5 տարի արդեն անցել էր, մարդիկ սեր են հագնվում, բայց ինքը ասում էր, որ դա պետք չի, ունենք իրան դա օգնել այդ ակտիվ գործնեությունը, հիսա թելուասեղա իր բանի մեջ, բացյանի, որը պահպանում է անիմալ։
Asta e cotărvați harcea. Deci ce mișu, îndrăgime de cotărvați, te sunt scăpați, ar fi ce mișu. Păi ce ati e livrat ca în alian hetket, e spațiul de înțeleg, o să iau cu ce nevan. Dinoșată, gemurtfat. Necare, este, pe sens, aduc papanul, mene țară că încheruine, atâve, am hetket, mi pat mi țonca. Օրինակ այս տղայի հետ ընկերուհի մասին մենք ապրում, ընկերուհին դիմա շատ ծանր են տանում եւ այնքան էր վիճակված ընկերուհու, որ այդպես գերեզմանելում եւ այլեւայլ իրան ուղղակի արգելեցին, որ տղայի տուն գա, որտեղ շատ ծանր տան եւ ուղղակի այնպես կազմակերպեցին, որ երկրից գնա, որտեղ որ հետ գա։ Սա մարմին ծանված կտոր է, հենց այս կտորներն են որ ժամացուց եւ առաջի գործնացում էր ու երբ պետք է վերադառնա տոն խոսքով ինստումա իրես իրերը եւ այդ մարդկանց համար եւ զինվորի համար կարեւոր է եղել եւ փոստում էս իրերի միջոցով տալ են ինչ-որ որևէ նյութական իրնա եւ այդ կապի մասին Este să-i cunoaștem. Ha, este încă niște chestii de sunt bani, dar el, deci, să Եթե ցանկը որը տաքսի թեման է դրա համար, հետո կարող եք նա։ Հետո ուզում եմ ձեզ ցարքել։ Երկու երեք հարց եք ունեք, որ երբ ինձ մի հատ հարց հետաքրքրում է թարգմանը։ Ոնց է հարաբերս գալիս նոր պրոյեկտ անելու գաղափարը ու աշխատանք է սկսում տեխնիկան էլի, որն է ձեր համար նոր միկ կամ նոր գաղափար կամ ոնց է գալիս էլի հաջորդ պրոյեկտը։ Օրինակ նույն տաքսի, ոնց է գաղափար, ոնց է հետո։ Հա, այդ տաքսին քիչ ուրիշ է, որտեղ չոր աշխատանք եմ, որոնում ես չէի գտնում, որոշեցի մեկ քայլ մեքենայով կարող ունեի տաքսի քշեմ, բայց զուգահեռ մտածեցի ինչ ոնց կարա դա լուսանկարչության մեջ հետ տեղավորվի, որ այդ սկզբից լուսանկարել տաքսի մեջ ինչ ոնց, հետո զուտ փորձառությունից կյանքի շատ բաներ կյանքի մանուկային ուշադրություն դարձել եմ, որտեղ այդ հայլից ես անդդ օգտվում չէ ինչև այդ ու ուշադրություն դարձեցի, որ դերից մարդի շատ հետ այքեն քիչուրի ձևներով հայլը ինչ փոխում է, չէ՞ որ սա հայլներից ինչ սխալ է ճիշտ արմարտած հատկապես հատկապես երբ որ մոլերում շոր ես փորձում, այդ պրոստերը շատ եմ եղել նայելը, տենց գիտեմ էլ, ես տնոչս էլ, նի առաջիս տան իրականոց, դու գայսես տուն, տանուս հետ ես տանի, որտեպ սեպական հայլին ճիշտ ես տանի տան, այդ հոգրիկ դետալներից ածակմ, ունեք ես երկրորդը, որը ես ոչ էի մտածի զինվորների իրերը նկարեմ, որ զովել են հետ, այդ մարդկանց է շփվելուց այդ տան իրերից տեսնելով, որ իրանք դա ոնց են պահում, ոնց են կարում այդ իրերը, ու մտածեցի, որ կարա ուղղակի իրերը լինեն, եւ դա կարող ավելի շատ պատերազմի մասին ասի, քան չգիտեմ ինչը։ Այսինքն մարդկային հետևելուց եւ կենսապորտի ձեռնելով, մեկ էլ միշտ ինչ որ չէ շատ ուզում եմ։ Մեկ իս թեմա կա որ ուզում եմ, դա չեմ սկսել լուսանկար, մի օր կլուսանկար։ Միգուցե։ Այսինքն էս բանկա։ Չէ, չկա, ինքը գաղափարը մի քանի տարի կա, դենս։ Հասկացա։ Դեստը ասեմ։ Չէ, հիմա անդադ մտածում եմ վերադառնա։ Հենց գումարը փակածում մտածում կարող եմ օնլայն տաքսի քշել։ Բայց հա օնլայն, օնլայն, հա։ Բայց դա նայ տաքի վերցնել դնել, բայց հենց չէ, հիմա բան եմ անում։ Պատահական մարդկանց ծանոթ ու տանում եմ, ասում եմ կտանեմ ձեզ տուն կհասնեմ, կթողեք մենք նկարեմ։ Դենց էլի։ Բարտեր եմ անում։ Հա, փակում եմ։ Էս ես հենց նկարում եմ, ես էլ միշտ էլ դեռանում եմ։ Ուղղակի բաներ կա թողում եմ,
չեմ կարող, մանթա չես կարող ինձ թեմայի մեջ դնես, ուրիշ բան ես անում։ Այլանս էր, վաղինակ։ Իսկ ռեֆերենսներ ունեն ես գործերը, հարավես, օրինակ տաքսի պատմություն ենք չեն։ Ինչ-որ հղումներ, ինչ-որ ուրիշ գործերի հետ կապված են, հենի այդ պրոյեկտերի մտքերը, իդեաները կոմոդի ընթացքում են այդ, օրինակ տաքսին չգիտեմ, կարող առանձին ինչ-որ մի ձեռքով հետ կապվել է մտ աշխարհում, թե չէ, այտենց ռեֆերենսներ կան, դու տենց ես աշխատում, թե ոգեշնչվելով ես աշխատում, ինչ-որ պրոցեսի ձեռնելով։ Դժվարանում եմ պատասխանել այդ պրոցեսը ոնց է ունենում։ Նա տաքսի քշում ես, ընթացքում դու հասկանում ես, որ կարելի է սա պրոյեկտի վերածել։ Չէ, այդ իդեան եկավ, որ ուզեցի քշել, բայց դրանց պետք էր արդարացնել, թե ինչ եմ ես տաքսի քշում եւ ինչ պետք է մարդկանց պատմել, ինչ եմ ես տաքսի քշում։ Ու տենց այդ գաղափարն եկավ, որ կարելի է հայելով նկարել, ես քիչ եմ քշել տաքսի, որտեվ ուղղակի հետո ուրիշ գործ կտա ու եւ դադարեցրեցի։ Բայց չգիտեմ, ավելի փող կապակցած է պատերազմի թեմա, որտեղ մեկից մեկն է ծաղկել։ Պատերազմ, հետ պատերազմական իրավիճակ, մայրեր, զինվորի իրեր, այդ անկյուններ, մի խոսքով։ Նույնիսկ Ռուբինայի հետ քննարկում ենք մի հատ բան էի նկարում, բայց ինքը հետաքրքիր ձյանը տվեց, տենց էլ չիրագործեցի, ոնց դա կարելի է հետաքրքիր օգտագործել, պատի նկարները զինվորների, որոնք ծնողներն են պատվիրում, դա լայ հետաքրքիր թեմա, մարդաբան կտա իրաձրուցեցի, հետաքրքիր դիտքեր տվեց, մի խոսքով, մի բանա, որը չեմ ուզում շատ խոսեմ դրա մասին, ներքևից վերև է գնում, եւ ոչ թե վերևից ներքև է գալի մարդուն վերոսացնելու։ Եթե գալի Ռոբերտի հարցին երևի մի քիչ ուրիշ անգլից մտնեմ, որտեղ որ տաքսիների ֆորդերների միտքային այն, դիկը ուրիշ մարդկանց աշխատանքները միտքս եկա բնականով Ռոդրիգես ունի, վերջերջում Նյու Յորքի գեզի տեսել ենք հետաքսի հետեք նստած մարդկանց ֆորդերներով իրականության մեջ, այս պարոնակի մեջ ուղակի Եվ որ աշխատում ես մի պրոյեկտի նման, որ գիտես, դիտակցում ես, որ շատ նմանա ուրիշներին, ինչ մոտեցումներ կամ consideration-ներ կամ այդ ուղղակի փոփոխություններ կամ ուղղակի իրականության մեջ պետք չի մտահոգվել ասիչան շատ մարդիկ կարել են իմ բանը ես կարող եմ շարունակել այստեղ ոչնդոտներ կամ ավելի ոգեշնչման աղբյուրով պես ինչ որ հարաբերություն կան աղբյուր աշխատանք ինձ թվում է մի բան, որ ես ոչ լուսանկարչության պատմությունը, ոչ շատ լուսանկարչներ, այնպես ազնվապես չեմ ճանաչում, եւ շատ չեմ հետազոտել։ Նայել եմ, ուղղակի ունի տաքսի մեջ սկսում, ես չգիտի, որ դες գործ արվել, մտքովս է չանցա, որ նա նայա։ Հետո սկսել եմ անել, հետո ինչ-որ մի տեղ տեսա, որ մի հատ տաքսիստ կա, որ լուսանկարիչ չի, տաքսիստ է, եւ լուսանկարումը դա ինձ ավելի բերեց դուր եկա, բայց ինքը լրիվ ուրիշ ձև էր աշխատում, ինձ դուր եկա, որ ես լրիվ ուրիշ բան եմ արել։ Բայց այդ Ռոդրիգեսի հա, ինչ-որ բան նայել եմ, բայց հետո ես սկսել եմ անել։ Ինձ այդ փրկում է, որ իմ քիչ իմացությունը լուսանկարչության հետ կապված, դա ինձ օգնում է, որ իմ վրա ազդեցություն քիչ լինի։ Բայց հատուկ նրանից չէ, որ ես չեմ հետազոտում, որ ազդեցություն չդնեմ։ Կարող չանակել ես կարող։ Ես ավելի շատ ինտուիտիվ բան մի խոսքով սակայն շատ կարևոր է, էլի։ Չէ, իրապես անունները տալի, որ ես գիտեմ իրա ֆոտոն, բայց չգիտեմ իրան եւ իրա պատմությունը։ Օրինակ, այս բանուկ կետեր կար, որ պետք է խոսակ լուսանկարից, որ դուք հավանում եք եւ այլն, այտենց նստեցի իմ սիրած լուսանկար ավելուսն ասեցի, հետաքրքիր բաների մասա, խոսքը բանի մասին է։ Յուջին Սմիթի ճապոնական թեման, ջրի թեման, այդ ահագին մեծ պատմությունն է, որ խնդիրը 56 թվին հայտնաբերել են, ինքը 71 թվականին Յուջին Սմիթին հարաբերել են, որ այդ պատմությունը նկարի 3 տարի ծեծու ջարդակերը Յակոբյանից բան այնտեղ լուսանկարել այդ մոր եւ աղջիկա լուսանկարը, որ այդ սնդիկի պատճառը, որ թունավորվում են բոլորը տարիներով, իրանք ոսկել են, բայց ես ինչ չեմ սահմանում, հեսա կասեմ։ Այս հետազոտել է, նայել է, առաջ է շատ է անում Յուջին Սմիթին իր գործերը, հետո այսօր որ նայում են նորից մտանայացի, պարզվեց, որ տեսեք, 56 տվին հայտնաբերել են, 20 տարի, 30 տարի սնդիկը լցվել է ջրերը, մարդիկ է ջրերի ձուկ են կերել, ոչ մեն հիվանդ երեխաներ են ծնվել, 20-30 տարի Ճապոնիայում, այլ նաև այդ մարդիկ ընթացքում բատացվել են, կատուները, մարդիկ, սկսել են շատ ավելի շատ, և սկսել է ռախիտացում, իսկ այդ հայտնի լուսանկարի երեխան հենց ծնվել է չտեսնող, չլսող և չկարող ու անընդհատ սուդրկաների մեջ ա եղել, բայց
parzvec vor Obama net lusanekare tesel a ira Mauksen janak shat ujekh tpavorutyun asta unetsel heto ikor dartsela prezident yev orizrutyun em veres ashkharu sndeki artadranki ichetsuma yev kontrol tak payla inkas toragela yev dran banatve lusanekare iska minus sankar ishkan pakusner kara yerpemem beri martu kyankun u mikhoskov et 13 թվին նորից հարցերուսվելա 21 թվին վերջնական 4 ստորագրելը երկրել է 56 թվի այդ խնդիրը սնդիկի որ 71 թվին Յոջին Սմիթը նկարել է Սոբայը մայ համար ասաց է որ այդ ուշը կտարես